մենք տեսնում ենք, որ շատ մեծ կարևորություն է, կարևորություն ունի մեր տարածաշրջանի համար այն իրադարձությունները, որոնք շարունակում են ծավալվել Ուկրաինայում։ Այն առումով, որ Ուկրաինայում է որոշվում արդյոք Ռուսաստանը դուրս կգա այս հակամարտությունից ավելի ուժեղ, թե ավելի կթուլանա։ Որտեղ կարծես թե հենց Ռուսաստանի ազդեցությունը մեր տարածաշրջանում շարունակում է վճռորոշ դեր խաղալ այն պրոցեսների շուրջ եւ այն պրոցեսներում, որոնց ցավոք սրտի մասնակից է նաեւ մեր երկիրը Հայաստանը, այն խնդիրների շուրջ, որը մենք ունենք Ադրբեջանի հետ, եւ մեծ հաշվով համենեն դեպս այդպիսի տպավորություն է ստեղծվում, երբ որ մենք փորձում ենք վերլուծել այն իրադարձությունները, որոնք մեզ հետ տեղի են ունեցել վերջին 3-3.5 տարվա ընթացքում, այս հակամարտության կողմերը ավելի շատ ոչ թե Հայաստանն են եւ Ադրբեջանը, եւ ավելի շատ այդ հակամարտության կողմերն են նույն Ռուսաստանը եւ կոլեկտիվ Արևմուտքը, տվյալ դեպքում առաջին հերթին ԱՄՆ-ն։ Մենք գտնվում ենք աշխարհակահաղաղական հակամարտության կիզակետում։ Եվ այս առումով Ուկրաինայի հերանակարները մեզ համար անչափ կարևոր են։ Ես կարծում եմ, որ այս համատեքստում շատ կարևոր է հետևյալ նորությունը, որը հիմա ես կընթերցեմ։ Եվրամիությունը պատրաստվում է Ուկրաինային օգնության ալտերնատիվ, այսպես կոչված ալտերնատիվ փաթեթ, խոսքը գնում է ֆինանսական օգնության մասին, այն դեպքի համար, եթե փետրվարի 1-ին նախատեսված սամիտի արդյունքներով, Եվրամիության հերթական սամիտի արդյունքներով չի ստացվի գալ կոնսոլիդացված որոշման Ուկրաինային 50 միլիարդ եվրո տրամադրելու մասով։ Կա ծրագիր, որով Եվրամիությունը պատրաստվում է Ուկրաինային 4 տարվա ընթացքում տրամադրել 50 միլիարդ եվրո, այդ թվում նաև պաշտպանական ծախսերի համար։ Մենք գիտենք, որ թիվ 1 հակառակորդ այդ ծրագրի, դա օրբանական Հունգարիան է, որը Պուտինյան Ռուսաստանի թիվ 1 դաշնակիցն է, միակ դաշնակիցն է կարծես թե Եվրոպայում այսօր, եւ այն տարածքում, որը համարվում է քաղաքակիրթ աշխարհ։ Եվ այդ դեպքի համար Եվրամիությունը պատրաստվում է այսպես կոչված ալտերնատիվ փաթեթ։ Այդ մասին է հայտարարել Եվրոհանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը պրեսկոնֆերանսի ժամանակ, համատեղ պրեսկոնֆերանսի, որի մասնակիցն էր նաև Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դե Կրոն։ Ես կարծում եմ, որ այս նորությունը շատ կարևոր է մեզ բոլորիս համար, հաշվի առնելով, որ մենք ունենք ցավոք սրտի շատ մեծ կապվածություն այն իրադարձությունների հետ, որոնք այսօր ուկրաինական դաշտերում են ծավալվում, խոսքը գնում է մարտական գործողությունների մասին, եւ մեծ հաշվով շատ մեծ դերակատարում ունի այդ խնդիրը նաեւ մեր խնդիրների մեջ, որը մենք ունենք Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ, եւ մենք միանշանակ շահագրգռված չենք, որպեսզի Ուկրաինան գրի այս պատերազմում պարտություն, որովհետեւ դա կբերի Ռուսաստանի ուժեղացմանը, դա կբերի Ռուսաստանի ցինիզմի, այսպես ասեմ, տասնապատկմանը, այն դիրքորոշման դեստրուկտիվ դերակատարման, որը Ռուսաստանը ունի մեր տարածաշրջանում, առաջի հերթին մեր երկրում եւ մեր երկրի ներսում։ Ես ընդհանուր առմամբ մեր շահերից չի բխում եւ չի կարող բխել։ Ես կուզեի նաեւ ընդհերցել հետեւյալ շատ կարեւոր նորությունը, որ ԱՄՆ-ում այդ ամենը կարծես թե շատ լավ հասկանում են եւ դա բերել է նրան, որ նույնիսկ այս փուլում, երբ որ ԱՄՆ-ում արդեն սկսվել են նախընտրական պայքար դեմոկրատների եւ հանրապետականների միջեւ, նոյեմբեր ամսին, ինչպես հայտնի է, ԱՄՆ-ում կայանալու են նախագահական ընտրություններ, նույնիսկ այս պայմաններում ԱՄՆ կոնգրեսի դեմոկրատական եւ հանրապետական կուսակցությունների ներկայացուցիչները համաձայնության են եկել երկրի 24 թվականի բյուջեի շուրջ։ Համաձայնությունը մեզ մոտեցնում է նրան, որ կանխվի կառավարության անհարկի շատդաուն ու պաշտպանի կարևոր ազգային առաջնահերթությունները, հայտարարել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ Համաձայնագիրը նախատեսում է 1.6 տրիլիոն դոլարի բյուջե, ըստ ներկայացուցիչների պալատի խոսնակ Մայք Ջոնսոնի եւ սենատի դեմոկրատների առաջնորդ Չակ Շումերի, մոտ 886 միլիարդ դոլարը կուղվի պաշտպանության ծախսերին։ Շատ կարևոր է նշել, որ պաշտպանական բյուջեի նախագիծը, որը համաձայնեցվել է ամերիկյան օրենսդիրմ արմենի 2 պալատների համապատասխան հանձնաժողովների կողմից, ներառում է 300 միլիոն դոլար Ուկրաինային ռազմական օգնության տեսքով։
Օրենսդիրները մտադիր են, սա շատ կարևոր է նշել, նաև 2025 ֆինանսական տարում 300 միլիոն դոլար հատկացնել նույն կարիքների համար, իսկ եթե անհրաժեշտ լինի, Ընդհանուր առմամբ Կիևին օգնությունը երկարաձգվել է մինչև 2026 թվականի վերջ։ Միանշանակ այս օգնությունը ֆինանսական փաթեթը միայն այդ փաթեթով ամերիկացիները չեն սահմանափակվի, հոսքը գնում է զուտ բյուջեի մեջ ներառված պաշտպանական ծախսերի հատկացումների մասին, կարծում եմ կլինեն նաև այլ հատկացումներ, եթե դրա կարիքը լինի։ Այսօր Ուկրաինան շարունակում է ստանալ բավականին լուրջ սպառազինություն ԱՄՆ-ի կողմից և Եվրամիության կողմից ընդհուպ F-16 ինքնաթիռների գործանիշների տեսքով, և սա խոսում է այն մասին, որ արևմուտքը շարունակում է հանձնարում մնալ, որպեսզի Ուկրաինան կարողանա դիմակայել ռուսական ագրեսիային, որովհետև արևմուտքում շատ լավ հասկանում են, ինչ խնդիրներ են նրանք ունենալու, եթե ունենան հարաբերություններ և բանակցություններ հաղթանակած Պուտինի հետ։ Պուտինը, որ այսօր գտնվում է և բնորոշվում է շատերի կողմից ինչպես բունկերային արնետ, շարունակում է ատամներ ցույց տալ, շարունակում է կծել և շարունակում է պայքարել, ես չգիտեմ ինչպես դա կոչեմ, միգուցե գաղափարների համար, այնպես ինչպես դա պատկերացնում է ինքը Պուտինը, իր հետ խորհրդային ուղեղով, և ինչպես մենք խոսում ենք մեր հյուրերից մեկի հետ, սա ինչ է կոչել այլապես, քան քաղաքական իրացիոնալիզմ, հնարավոր չէ, բայց այնուամենայնիվ այս քաղաքական իրացիոնալիզմն է, որը բերել է մեզ այն վիճակի, որում մենք գտնվում ենք, հոսքը գտնում է Հայաստանի մասին, այդ քաղաքական իրացիոնալիզմի չհասկանալը և վերլուծել, անընդունակ լինելը վերլուծել այդ իրացիոնալիզմը, բերել է նրան, որ մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը, և այսօր մեր հայրենիքի մնացած մասը գտնվում է վտանգի տակ։ Այնպես որ Ուկրաինան մեզ համար շարունակում է մնալ շատ կարևոր, շատ կարևոր է, որպեսզի ռազմական օգնությունը Ուկրաինային շարունակվի, և շատ կարևոր է, որ ուկրաինական բանակը կարողանա անցնել գարնանը միգուցե ավելի վաղ հակահարձակման, և պուտինյան իրացիոնալիզմին, այսպես ասեմ, տա հավելյալ տարեր, ինչը թույլ կտա մեզ խուսափել այն չափազանց դեստրուկտիվ սցենարներից, որոնք Ռուսաստանը Ալիևի ռեժիմի օժանդակ Պուտինը, այսպես ասեմ, կներեք, ասացի Ռուսաստան, Պուտինը Ալիևյան ռեժիմի օժանդակությամբ փորձում է հրամցնել և պատրաստում է Հայաստանի համար, այլ ճանապարհ ուղղակի չկա։ Ես մնում եմ այն հուսալ, որ Եվրոպային և ԱՄՆ-ին կհաջողվի հարթել բոլոր տարաձայնությունները, ներքին տարաձայնությունները, և հնարավորություն ունենալ շարունակել օգնել Ուկրաինային, պաշտպանել Ուկրաինային, պաշտպանել ուկրաինական ժողովրդավարությունը, ժողովրդավարությունը ինչու ոչ ամբողջ աշխարհում, ինչը միայն և միայն մեր շահերից է ելնում։